Концерты յուրաքանչյուր տարվա ընթացքում ուշի ուշով հետևելով մշակույթի ընդհանրապես բոլոր բնագավառների ներկայացուցիչների աշխատանքները տարվա ընթացքում հաշվի առնելով ընթերցողների կարծիքները ընտրում է տարվա լավագույններին։ Այդ արդիվ այսօր մեր խմբագրությունում հյուրընկալել ենք Գագիկ Գինոսյանին, որպեսզի հանձնենք լավագույնի պատվոգիրը, որը տրվում է Կարին ավանդական երգի պարի խմբին Իրավունք թերթի կողմից 2019 թվականին Հայաստանի Հանրապետությունում լավագույն պարի խումբ ճանաչվելու կապակցությամբ հայ ազգային պարը տարածելու, ինչպես նաև տարիներ շարունակ ազգագրական պարի միջոցով ժողովրդի մեջ հայ լինելու հպարտությունը վերադարձնելու համար։ Շնորհավորում եմ, Պարոն Շնորհակալություն, շատ շնորհակալ եմ։ Պատիվը ճանաչվել լավագույնը, կուզենայի, որ նման խմբերի կարիք չլինի և ժողովրդը բոլորը պարեն և իրենց պարը և պարի միջոցով պարը վերադարձնելով կենցաղ, պարի միջոցով վերադարձնել իրենց ինքնությունը, իրենց արմատներին ավելի ամուր կարճելու մեծ առաքելությունը և վստահաբար ով իր արմատներին պինդ կարճած է, հպարտ է և իր տեսակը շարունակում է հպարտորեն գրել իր ինքնությունը, իր առաքելությունը, իսկ հայ ժողովուրդը մեծ առաքելություն ունի աշխարհի երեսին դեռ։